Վարվ ձեզ տղեկյան ու բարի գալուստ իմալիկ, մենք նկարում ենք մեր կոնկուրսի անոսը ու արդեն չատում պլյուսներ են դրեբանման, հեսա Արմենը կկցի չատ, բայց հելու չէ։ Տղեկյան, պրիզը մենք որոշեր ենք մեր գոլդա, ով տրացրեց մինը, հեսա մինի տեղը այստեղը ու տեղեկյան այս հսա հավակտեն ու կկցենք չատ պավզտեն ինչեր կկցենք կմիաստեն։ Ու տեղեկյան արդեն արմանը կկցել չատ, կիս աղտրես։ Այս իսկան մարտել եստին, ինչ ու տղեկյան է կելեկան։ Չո։ Ուղ չելիկա։ Չերեք չատին ես նայքին։ Ագոյա, աղպեր էտքան շուտ չտրացնեք, ով որ մինի տեղ իմանում դե դու գերկսով, էտքան շուտ չտրացնեք։ Իկս թոմնանը, դե խորոն ու արման էլ մինի տեղ իմանում են, տղեկյան իրար հետ են որոշ է դրել։ Վրացնող են տալց են մեկ գորդ, կարդ գոլդ, մենք հետ ուլյան կտանք, մի մոտը չի աղտել, մոտ մի էտ է, մի մոտը չի, մի մոտը գալ, դուժվար է գտը, տղեկյան, եթե ձեզ դուր գգայս կոնկուրսը, դրեք լայքեր, բաժանորդագրվեք ալիքին, հուսով եմ, որ դուր գգա, հավաքում ենք 20 լայք ու դուր գգա սպասի գոլդի անոսը, կգցեմ սպասի գոլդի անոսը, ու ովքեր որ կուզենա պահող, կգրեն պահող եմ, սեն հելովոր չեն գիտեր, բրեջան, չորնին է։ Ես ես չեմ խանգարի, գոլդին էլ ես էլ կմասնացեմ, տղեկյան հորեն է ինձ մագնումով կոգնի, սիրում վիդյո կստանանք։ Աստեն կարակտարացնի։ Չեն գտեք, ասեր տղեկյան, իչեք ման արեք։ Դու աղբրեք, չխապես գնաք հոգ համար ման արի։ Տեղը գտար, ենով է գտեր, արմեն երկու կետի դեք, տեղը գտեր, գնենք կգրա։ Եթե կարացավ կրացեն, լավ կլին, շուտ կվերջացնենք։ Այնը սաղ տեղը գտել է, ու երբ եթեն մոտիկիս է կարել։ Ու Սուպերարմ 12, աղպեր է շնորհավորում ենք է, դու կստանաս քո մեկ գոլդը, ու իմա տղեկյան բաց կթող են գոլդը, շնորհավորում են Սուպերարմ 12-ին, խորոյին, ու բաց թող ենք երբի գոլդը։ Բաստող են գոլդը, աղպեր ես բաստող, բարմ ձան բաստող գոլդը։ Բաստող նա։ Հա, աղպեր կիտ, այդ գոլդը կիտ։ Ասեն աշրուկի կիտ անջտադը։ Հա, աշրուկի կիտ։ Հորեն, ուր ես դու, հորենի ինչ պետի մագնումով ոգնի ես ուտեմ, սիրուն ձևերով, էտել դու կտենակ մագնումի հնարքը, թե ինչ հնարքներ ունի մագնումը։ Դավ է, հորը ուր ես։ Երկուս, մեկ, ստի։ Սեց գոլդը։ Եղը տեսել են։ Ուր դեյա։ Հոմիկի է, դեվը։ Հորը ուր ես դու։ Ախպե խանգարում են։ Ահը, սիո խորոնք այն է, տա խորը դիդիշկի նորը։ Իշտավորվեք տարեք։ Խոր դիդիշկի տա խպեիք։ Սիո ինչից խանգարեն։ Մինք տանեն։ Խորը դիդիշկի չպրծնի։ Այնի կարան։ Արա։ Եգեք, եգեք, եգեք! Սյո, չյա, խորով, տրակ, ո՜, դիզիկ, ու տումա,
ar կլանից Էրոն, շնորհավոր աղբերես, այսօր ես իրեն խոստացել եմ, որ գոլ տայի, հետաքրքիր, շնորհավոր աղբերես, բիզնի սկիլը գցեց գոլ, մերսի աղբերես, էսի խորո մեզի կօգնա, ուր ես խորո։ Մագնումով մեզի էլի կօգնա, կթրցնիք, տեսնենք էլի կարող ենք թե չէ։ Հա, էսա խորո, ուր ես դու։ Խորը, խորը, արի ես վերևը, սեց, ու ուտումա, դավ էլ լավ ես չեմ ուտի, ես եմ ուտում, իգնձի, ուտումա, հարմեն երկու կետի դիքը, շնորհավոր անջան, ապրես, դզես տղեք եսիս լավ կոնկուրս էր, այսր համար արժի լայք դնել, ճիշտ է, սկսի մասնակցի, բայց եթե խորը նմանում օգնեց ցինուտեի լավ կլիներ։ Այսքաններ տղեկ ջան, եթե դուր եկավ, դրեք լայքեր, բաժանորդագրվեք ալիքին, կհանդիպենք հաջորդ վիդեոներում, շատ մերսի քեզ էլ, ուր է Նիկը, բեզմի սկիլ, եթե Նիկը ցխալ կարդացիներող, քեզ էլ շատ մերսի աղբերես, այսքաններ ստեղ։